Բրդից գնդիկն ենք պատրաստում եւ վրան գործում ենք ավանդական մի եղանակով, որ կոչվում է սարդակար։ Հմուտ թաղիքագործի ձեռքերը պատրաստում են տոնածառի խաղալիք։ Ժողովրդական արվեստների թանգարանում Լալամնեյանը իր օրինակով է սովորեցնում, թե ինչպես տոնածառը զարդարել հայկական էլեմենտներով։ Գունդը պատրաստ լինելուց հետո հերթը հայկական զարդանախշերին է ավանդական կարատեսակներին։ Վարպետն ասում է, նման խաղալիքներով միգուցե չեն զարդարում տոնածառը, բայց դրանք կան մեր ավանդույթում։ Փորձում են այն վերականգնել տոնածառի խաղալիքների տեսքով։ Այսօր քիչ ազգագրական նյութ է պահպանված հայկական խաղալիքների մասին։ Տեղեկություններից մեկը պատմում է, որ չորացած ճյուղ են զարդարել, եւ այդ չորացած ճյուղը զարդարել են չրերով, մրգերով, հիմնականում կլոր մրգեր, խնձոր, կարմիր, եւ նաեւ տարբեր տիպի փնջած ընկույզներ եւ կաղիններ, այսինքն թելերով զարդարված որոշակի։ Լալամնեյանի խոսքով տոնածառը եղևնին, որի վրա կախում են խաղալիքները, ծառի հասուն պտուղների նման իրապես խորուրդ ունի։ Կենաց ծառի խորուրդն է, որը կյանքի հավերժության և աստվածային, կարելի է ասել, օրենքների ամբողջության խորհրդանիշն է, և դրա շուրջ, ինչպես հին ժամանակներում, այդպես էլ ամբողջ մեր, կարելի ասել, պատմության ընթացքում կա ծառի գովքը։ Քիչ տեղեկություն կա նաև հայկական տոնածառի մասին։ Թե ավանդաբար կոնկրետ ինչպիսին է եղել համահայկական, կարելի է այսպես ասել, տոնածառը կամ կենաց ծառը, առայժմ դրա վերաբերյալ որևէ մի համահավաք աշխատություն չկա, որ մենք ասենք, որ ազգագրական այսինչ հետազոտությունների արդյունքում տարբեր Հայաստանի տարբեր շրջաններում այսպիսի տարբեր ավանդույթներ է գոյություն ունեցել։ Հայկական տոնածառը կարիք ունի վերահայտնագործվելու, ասում է վարպետը։ Խորհուրդ է տալիս նաև պատրաստել մետաղյա տոնածառ, Ուրարտուի շրջանում հայտնի հին կենաց ծառի նման։ Միջոցառումը թանգարանում իրականացվում է հրաշագործների աշխատարանը ծրագրով, որի հասույթն ուղղվելու է կրթության դարբնոց ծրագրին, որն իրականացվում է մշակույթի գերատեսչության աջակցությամբ։ Արդեն երրորդ տարին այս տարի հուսով եմ կշարունակենք մեր սոցիալական ծրագիրը, որի շրջանակում արհեստներ ենք սովորեցնում խնամքի կենտրոնների, շահառուներին, ծերանոցների, վիրավորում ստացած զինվորների ու իրենց ընտանիքների անդամների, և փորձում ենք այս ամենը ավարտին դարձնել, որպես ներկայացնել որպես սոցիալական ձեռնարկատիրության նարնջվող նախագիծ։ 2023 թվականին թանգարանը նշելու է հիմնադրման 45-ամյակը։ Կլինեն մի շարք միջոցառումներ այցելուներին օգնելու ճանաչել իրենց ինքնությունը։ Անի Ավաքյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։